կընդունի աշխատանքը։ Շնորհակալ ենք շատ։ Խնդրեմ, խնդրեմ։ Ներողություն, դուք էլ եք աջակցում Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ներողություն, մի հատ էլ կրկնեք։ Աջակցում եք Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Դե հələ չգիտեմ։ Դե հələ Ուղղակի որ այստեղ եք, կարծեցի Եկել եմ տնամ այս թեկնածուն ինչ ա ուզում։ Երեկ այն մի թեկնածուն էր, այն մի թեկնածուն էր։ Ամեն մեկը իր ծրագիրն ա առաջարկում։ Դե որը որ հարմար ծրագիր եղավ, դե իրան էլ կընտրենք։ Որտեղից եք։ Ես Էջմիածին քաղաքի բնակիչ եմ, ծնվել մեծացել եմ։ Այսինքն ընդամենը մեկ օր է մնացել ընտրությանը, բայց դեռ չեք կողմնորոշվել։ Դե կողմնորոշվել եմ մոտավորապես, բայց եթե ոնց որ ասում են, գաղտնիք ա, ես նույնիսկ իմ ընտանիքի անդամներին չեմ ասում, ում եմ ընտրելու։ Ունենք մի քանի հոգի ընտանիքով, որ պիտի ընտրեն, ով կուզի կընտրի, ես նույնիսկ ընտրության գնացել եմ, կինս ասել է, ումն ես ընտրել, ընտրությունից հետո։ Ասում եմ, քեզ։ Այսինքն այսօր հիմա մասնակցում եք հանրահավաքին, պարոն Մեխակյանի, բայց դեռ չեք որոշել հաստատ իրեն կընտրեք, թե ոչ։ Դե պետք է ծրագիրը ծանոթանալ, իմանանք ինչ ծրագիրներ ունի, որտեւ երեկ էլ մի թեկնածուն էր իր ծրագիրն առաջարկում, այս մի թեկնածուն իր ծրագիրն առաջարկում։ Պետք է որ կենտրոնանանք, էլի, թե որ թեկնածուի ծրագիրը ավելի լավն է, նրան կընտրենք։